Պարոն վարչապետ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Հարցերը շատ են, բայց սկսենք հիմա ամենակննարկվողներից։ Պատերազմը ավարտվեց հայկական կողմի համար բավականին մեծ զոհողությունների գնով, բայց դրանից հետո էլ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է հարձակողական գործողությունները, մասնավորապես Հադրութի շրջանի հին թաղեր եւ Խծաբերդ գյուղերը ըստ արկատեղեկությունների, ինչպես նաև կարևոր նշանակություն ունեցող Դիզափայտ լեռը անցել է ադրբեջանական վերահսկողության տակ։ Սրան ձեր պատասխանը եղավ այն, որ ադրբեջանցիների հարձակմանը առաջին հերթին պետք է արձագանքի Ռուսաստանի Դաշնությունը։ Սա ինչ է նշանակում, Հայաստանը արդյոք հրաժարվել է Արցախի պաշտպանությունից եւ արդյոք մենք պատրաստվում ենք որոշակի քայլեր ձեռնարկել ոչ միայն ռուսական կողմից ակնկալիքներ ունենալով։ Տեսեք, խնդիրը նրանում է, որ գործողություններ տեղի են ունենում խաղաղապահների պատասխանատվության գոտում։ Եվ ինչպես արդեն ասել եմ, այդ իրադարձությունների մեկնարկից հետո խաղաղապահները մուտք են գործել տարածք, բայց ցավոք դրանից իրավիճակը չի կայունացել։ Եվ ըստ էության մեր գնահատականը այն է, որ ադրբեջանական ուժերը հատուկ գնում են այդպիսի սադրանքների, նաև հակամարտության գոտում խաղաղապահների ներկայության փաստը արժեզրկելու համար։ Եվ այս տեղային գործողությունները իրենք ունեն շատ ավելի լայն գլոբալ հեռանկար, հեռահար նպատակ խաղաղապահների դուրս բերման օրակարգ ձևակերպելու համար։ Եվ համենայն դեպս կարևոր է արձանագրել, որ առնվազն 3-վա դրությամբ Ադրբեջանը խաղաղապահների մանդատը հաստատող փաստաթուղթը չէր ստորագրել եւ այս առումով բոլոր այդ գործողությունները մենք դիտարկում ենք այս համատեքստում։ Ինչ վերաբերվում է Հայաստանի պատասխանատվությանը, Հայաստանի Հանրապետությունը իհարկե որևէ պատասխանատվություն իր վրայից չի թոթափում, բայց նաև իրադրության կոնկրետ վերլուծությունը ցույց է տալիս, որ այստեղ այս գործողությունները պետք է մենք լուծենք խաղաղապահների հետ սերտ համագործակցությամբ եւ Ռուսաստանի Դաշնության հետ սերտ համագործակցությամբ։ Ինչ է սա նշանակում, պարոն վարչապետ, հնարավոր է ստեղծվի իրավիճակ, որ ադրբեջանցիները ասեն պետք է դուրս գան ռուս խաղաղապահները եւ պատերազմը շարունակվի մեզ համար արդեն շատ վատ դիրքերից։ Գիտեք, ամենայն դեպս քաղաքական այդպիսի նպատակի, հեռահար նպատակի ձևակերպում ես տեսնում եմ, այսօր նման հարց դնել, ուղղակի նման հարց դնել իհարկե չի ստացվի, բայց որ նրանք փորձում են խաղաղապահների ներկայությունը արժեզրկել, դա ակնհայտ է եւ այս առումով կարեւոր եմ համարում, որ խաղաղապահների եւ Ռուսաստանի Դաշնության արձագանքը լինի համարժեք այս իրադրության։ Հիմա ինչ իրավիճակ է կոնկրետ հին թաղերում եւ Խծաբերդում։ Տեսեք ինչ իրավիճակ է, այդ տարածքում գտնվում են ռուս խաղաղապահներ, այդ տարածքում գտնվում են պաշտպանության բանակի ստորաբաժանումներ, այդ բանակում գտնվում են ադրբեջանական եւ մեր հետախուզական տվյալներով նաեւ թուրքական որոշ ստորաբաժանումներ։ Եվ իրավիճակը բավական լարված է եւ բարդ է, եւ նաեւ մեր տեղեկություններով նաեւ ռուս խաղաղապահներ են գտնվում շրջափակման մեջ։ Կապի խնդիր կա, որովհետեւ տեղանքի բերումով եւ նաեւ իրադարձությունների բերումով հաղորդակցության որոշակի խնդիրներ կան, ընդ որում այդ խնդիրները ունեն նաեւ ռուս խաղաղապահները եւ այնտեղ որոշակի ճգնաժամային իրավիճակ ունենք մենք, բայց պետք է արձանագրել, որ նոյեմբերի 9-ի հայտարարության համատեքստում այդ հատվածը գտնվում է պաշտպանության բանակի վերահսկողության ներքո եւ պետքա գտնվի պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Տեսեք, դուք ասում եք Հայաստանը
պատասխանատվությունը իր վրայից թոթափում է, թե չի թոթափում, խնդիրն այն է, որ կա եռակողմ հայտարարություն ռազմական գործողությունները դադարեցնելու վերաբերյալ եւ ըստ էության այդ հայտարարության երաշխավորը հանդիսանում է Ռուսաստանը եւ հայտարարության դրույթների խախտումը պետք է արձանագրվի եւ հայտարարության դրույթների խախտմանը պետք է հետևեն կոնկրետ քայլեր։ Բայց պարոն Փաշինյան, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը չի պահպանում ըստ էության այդ համաձայնության պայմանները։ Այս դեպքում ինչ պետք է ակնկալել։ Ռուս խաղապահները ակնհայտորեն չեն մտնելու մարտի մեջ եւ ինչ պետք է անի հայկական կողմը։ Արձանագրելուց բացի արդյոք չպետք է կոնկրետ քայլեր ձեռնարկվեն։ Այո, եւ այդ քայլերը պետք է լինեն առաջին հերթին դիվանագիտական, ինչը եւ արվում է, հակառակ դեպքում Իհարկե ես ասեմ նաև, որ դուք տեղյակ եք, որ առաջին օրը տեղի են ունեցել ռազմական մարտական գործողություններ եւ պաշտպանության բանակի ստորաբաժանումները մարտի են բռնվել, որովհետեւ այսինքն դիմակայել են հարձակմանը եւ մարտը դադարել է այն պահից, երբ որ ռուս խաղաղապահները հասել են դեպքի վայր։ Եվ խնդիրը այն է, որ ռուս խաղաղապահների ներկայությամբ պաշտպանության բանակը մարտական գործողություններ վարելու սահմանափակումներ ունի, որովհետև լինում են իրավիճակներ, երբ որ այդ մարտական գործողությունների արդյունքում կարող են խոցվել նաև խաղաղապահներ սրանից բխող հետևանքներով։ Եվ ուրեմն իրադրությունը առաջին հերթին պետք է լուծվի քաղաքական եւ դիվանագիտական շփման ճանապարհով հայտարարության դրույթները իրագործելու տրամաբանությամբ։ Անորոշ իրավիճակ է նաև Շուշի շրջանի Հինշեն, Մեջշեն համայնքների շուրջ, օրեր շարունակ մենք տեղեկություններ ենք ստանում, որ այնտեղ բնակիչներ, զինվորներ կան շրջափակման մեջ, այդ թվում կանայք, երեխաներ, հիմա ինչ իրավիճակ է եւ այս ուղղությամբ ինչ պետք է անենք։ Այս շրջանը հանձնվողների մեջ չէր, այդ գյուղերը հայկական տիրապետության տակ էին նոյեմբերի 9-ի դրությամբ, այսինքն որևէ տրամաբանությամբ նրանք չպետք է անցնեին Ադրբեջանին։ Իրավիճակը Հինշենի շուրջ արդեն հանգուցալուծվել է եւ այդ հատվածում իրավիճակը հանգուցալուծվում է եւ այդ խնդիրը լուծված է արդեն եւ գտնվում է լուծման փուլում։ Խնդիրն այն է, որ կա հետևյալ պայմանավորվածությունը, որ Լաչինի միջանցքում, ինչպես բխում է համատեղ հայտարարությունից, չպետք է լինեն ոչ ադրբեջանական եւ ոչ էլ հայկական զորքերի ստորաբաժանումներ եւ ամբողջությամբ Լաչինի միջանցքը պետք է լինի ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո եւ հիմա խնդիրն այն է, որ այդ process-ը պետք է տեղի ունենա սինխրոն։ Բայց չէ՞ որ այդ գյուղերը Շուշի շրջանում են, լղիմի մաս կազմող։ Խոսքը զինված ստորաբաժանումների մասին է, խոսքը գյուղերի մասին չէ։ Այսինքն գյուղերը կմնան հայկական եւ հայ բնակչությունը անվտանգության խնդիր չի ունենա։ Բնականաբար խաղաղապահների պատասխանատվության գոտում է դա եւ մարդիկ պետք է շարունակեն ապրել այդտեղ։ Պարոն վարչապետ, խնդրահարույց իրավիճակ է նաև Սյունիքի սահմանների շրջակայքում, պարբերաբար տեղեկություններ ենք ստանում, որ մի գյուղապետը հայտարարեց, որ այստեղ զորքեր չկան կամ բավարար չեն, ադրբեջանական տեխնիկա տեսան, ադրբեջանական զորքերը պահանջում են հետ գնալ, ինչու է ստեղծվել իրավիճակ, երբ գյուղացիները ու գյուղապետը պիտի կանգնեն, բանակցեն ադրբեջանցի զինվորականների հետ, ինչու պետությունը նրանց թիկունքին կանգնած չէ։ Պետությունը կանգնած է նրանց թիկունքին եւ բանակային կորպուսի հրամանատարը եւ բանակի ներկայացուցիչները անընդհատ այնտեղ ներկա են եւ ամբողջ process-ը կառավարվում եւ ղեկավարվում է զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից։ Իհարկե եղել են այդպիսի դրվագներ, երբ որ հաղորդակցություն է տեղի ունեցել, նաեւ
տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները նույնպես իշխանության ներկայացուցիչներ են եւ ոչ մի տարօրինակ բան չկա, որ նրանք նույնպես կարող են լինել հաղորդակցության մեջ, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ զինված նաեւ այն կամավորական ստորաբաժանումները, որոնք գոյություն ունեն, իհարկե դրանք նույնպես զինված ուժերի մաս են կազմում եւ ենթակա են ընդհանուր ղեկավարման։ Մենք կարող ենք ասել, որ Սյունիքում ունենք բավարար չափի զինված ուժեր, որպեսզի իրականացնեն սահմանների պաշտպանությունը։ Տեսեք, այնտեղ հիմա շատ կարևոր է արձանագրել, որ ընդհանուր առմամբ հետեւյալ process-ն է տեղի ունենում, ինչպես եւ ասել եմ, Սյունիքի հատվածում մենք պետք է իրականացնենք սահմանների ճշգրտում։ Եվ ընդհանուր առմամբ ես ուզում եմ մեր խնդիրը ձևակերպել, թե որն է այս ամբողջ պատմության մեջ մեր խնդիրը եւ ինչ խնդիր է, որ մենք պետք է լուծենք։ Մենք, ինչպես նախկինում ասել եմ, կարևորագույն խնդիր է Հայաստանի շուրջ եւ Արցախի շուրջ կայունություն ապահովելը։ Եվ այո, նոյեմբերի 9-ից հետո ռազմական գործողությունները դադարել են, բայց մենք տեսնում ենք, որ արդեն ասցի, որ արվում են իրավիճակը ապակայունացնելու փորձեր, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի իրավիճակը կայունանա։ Եվ սրա համար պետք է գնանք կոնկրետ որոշումների եւ անենք կոնկրետ քայլեր։ Այդ քայլերի մեջ է մտնում նաեւ, ինչպես արդեն նշեցի, Սյունիքի հատվածում, Զանգելանի եւ Կուբատլեի հատվածում սահմանների ճշգրտման process։ Բայց նաեւ պարզ է, որ այդ process-ը ունի որոշակի բարդություններ։ Ինչ բարդություն կա։ Բարդությունն այն է, որ Գորիսը Կապանին միացնող հիմնական ճանապարհը խորհրդային միության ժամանակներին գոյություն ունեցող սահմանի տրամաբանությամբ 21 կիլոմետրանոց հատված այդ ճանապարհը երբեմն դուրս է գալիս, տեղ-տեղ դուրս է գալիս Հայաստանի տարածքից եւ հիմա շատ կարեւոր է, որպեսզի մենք այդ ճանապարհի բնականon գործունեությունը եւ անվտանգ գործունեությունը կարողանանք ապահովել։ Եթե թույլ կտաք, վարկածներ են հնչում, որ Հադրութի շրջանի այդ գյուղերը հանձնվում են հենց այս ճանապարհի դիմաց կոպիտ ասած։ Գիտեք, եկեք պայմանավորվենք հետեւյալ կերպ։ Ոչ մի բան, այսինքն հետեւյալը ասեմ, դա այսպես ասած դավադրության, տրամաբանության եւ տեսության շրջանակներում է եւ այդպիսի բան լինել չի կարող։ Այդպիսի բան ուղղակի լինել չի կարող։ Իրադրությունը այնպիսին է, ինչպիսին ես նկարագրեցի։ Եվ շարունակելով խոսքս, ուզում եմ ասել, որ այս process-ները բարդ process-ներ են, բայց մենք պետքա անպայման անցնենք այդ process-ները եւ պետքա իրադրությունը կայունացնենք։ Եվ ուզում եմ անդրադառնալ նաեւ մի հարցի, հետեւյալ հարցին, թե տվյալ դեպքում ինչ է որտեղ այդպիսի շեշտադրում եւ հարցադրում արվում է, թե ինչ է նկատի առնվում Հայաստանի Հանրապետության սահման ասելով։ Եվ Հայաստանի Հանրապետությունը անկախություն է ստացել Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության իրավահաջորդ որպես եւ նրա տարածքում։ Եվ հիմա շատ քննարկումներ եւ շահարկումներ կան, քանի որ խոսվում է GPS-ով սահմանային կետերը ճշտելու վերաբերյալ, շատ շահարկումներ կան, թե իբր այդ սահմանային կետերը ճշտվում են Google-ի քարտեզի հիման վրա եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ հստակ պարզաբանել, որ այդ սահմանները ճշգրտում են խորհրդային ժամանակներում գոյություն ունեցած եւ այդ ժամանակներից գոյություն ունեցող քարտեզների հիման վրա, իսկ GPS սարքերը օգտագործվում են քարտեզի վրա նշված կոորդինատները
ճշգրիտ տեղանշելու համար։ Այսինքն եւ ընդ որում խոսքը այնպիսի քարտեզների մասին է, որոնք ունեն դե յուրե իրավական ուժ։ Խոսքը ուղղակի ինչ որ դարակից հանած քարտեզների մասին չէ, խոսքը խորհրդային միությունում իրավական ուժ ունեցող քարտեզների մասին։ Պարոն վարչապետ, խորհրդային միության քարտեզներով Արցախը լիովին Ադրբեջանի մեջ է մտնում։ Ես խոսում եմ, ներողություն եմ խնդրում։ Այստեղ պարզաբանենք, որովհետև շատերը ասում են, եթե մենք ընդունում ենք, որ այս քարտեզները լեգիտիմ են եւ կիրառում ենք, ուրեմն ընդունում ենք նաեւ Ադրբեջանի այդ տարածքային ամբողջականության թեզը։ Խնդրի պարզաբանեք։ Գիտեք, մենք խոսում ենք Հայաստանի սահմանների մասին։ Արցախի հարցը դա առանձին հարց է եւ ինչպես իմ հրապարակած ճանապարհային քարտեզով ասել եմ, Արցախի հարցի շուրջ ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում բանակցություններ պետք է վերսկսվեն, տեղի ունենան, ինչի առաջին քայլերը մենք տեսնում ենք եւ Արցախի կարգավիճակը պետք է ճշգրտվի այդ համատեքստում։ Բանակցություններին կանդրադառնանք, ես կուզեի գերիների թեմայից խոսել։ Նախ կուզեի վերջին օրերի տեղեկություններին անդրադառնալ, պարբերաբար հատկապես գիշերային ժամերին ստանում ենք տարբեր տեղեկություններ նոր գերիների մասին, Հադրութ-Շուշի հատվածից։ Ինչ կարող եք ասել, արդյոք իսկապես կան նոր գերիներ, հայկական գերեվարված անձինք եւ այդ տեսեք վերջին տեղեկատվությունը, որը եղավ, այդ տեղեկատվությունը վերաբերվում է էլի Խծաբերդ հին թաղեր հատվածին։ Խծաբերդ հին թաղեր հատվածին է վերաբերվում, որտեղ արդեն ասցի բավականին լարված իրավիճակ է եւ գլխավոր շտաբը, պաշտպանության նախարարությունը, պաշտպանության բանակը ամբողջ գիշեր աշխատել են այդ իրավիճակը պարզաբանելու եւ շտկելու համար։ Եվ այո, այդ տեղեկատվությունը կա, բայց ելի ուզում եմ ասել, որ սա այդ նույն իրադարձության շրջանակում է, այսինքն դրանք ոչ թե տարբեր հատվածներում տեղի ունեցող տարբեր իրադարձություններ են, այլ Խծաբերդ հին թաղեր հատվածում տեղի ունեցող իրադարձությունների շրջանակում է։ Այո, իրավիճակը այնտեղ բավականին բարդ է, ինչը բարդանում է իրավիճակը նաև հաղորդակցության ուղիների դժվար անցանելիության բերումով եւ պաշտպանության բանակը, գլխավոր շտաբը, պաշտպանության նախարարությունը, ռուս խաղապահները այս րոպեներին էլ աշխատում են այդ իրադրությունը պարզաբանելու եւ շտկելու ուղղությամբ։ Վերջին 2 օրերին հայկական կողմի փոխանցվեց 45 հայ գերի, նրանց դիմաց, ինչպես հայտնի է, մենք տվել ենք 12 ադրբեջանցի գերի, այդ թվում այն 2 անձանց, ովքեր դատապարտվել էին հայ երեխայի սպանության համար, դիվերսանտները։ Ձեր ընդդիմախոսները պնդում են, որ չէր կարելի նման քայլի գնալ, հաշվի առնելով, որ նրանք մարդասպաններ են, դատապարտված են, հատկապես ամենասկզբում, երբ նրանց կարելի էր պահել, օրինակ, որպես խաղաքարտ հետագայում գերիներին հետ ստանալու համար։ Ինչ կասեք ես։ Գիտեք, այդ հարցադրման մեջ արդեն կա հակասություն, որովհետև դուք հարցը սկսեցիք նրանով, որ չէր կարելի իրենց հանձնել, ավարտեցիք նրանով, որ կարելի էր իրենց հանձնել։ Տարբեր վարկածներ եմ ասում։ Չէ, հարցը նրանում է, թե երբ կարելի էր դա անել։ Այստեղ մենք պայմանավորվել էինք, արդեն ասվել է, որ պետք է բոլորը փոխանակվեն բոլորի հետ։ Եվ ես կարծում եմ, որ ստեղծված իրադրության մեջ դա ճիշտ որոշում էր, եւ ես նաեւ երեք եւ անհետ կորածների եւ ենթադրվող գերեվարված մեր զինվորների հարազատների հետ ունեցել եմ հանդիպում եւ պարզաբանել եմ, ի վերջո նաեւ եկեք արձանագրենք, որ այդ որոշման արդյունքում Հայաստան վերադարձվեցին նաև մեր այն քաղաքացիներ, ովքեր Ադրբեջանում դատավճռով դատապարտված էին։ Այլ բան թե ով ինչքանով էր արդար դատապարտված, բայց մենք մեր քաղաքացիներին վերադարձնելու համար կայացրել ենք այդպիսի որոշում եւ ծանր որոշում,
եւ նաեւ այդ որոշումը կայացվել է հետագայում գերեվարված անձանց հաստատված դեպքերի շուրջ ավելի արագ եւ ավելի արդյունավետ համաձայնություններ ձեռք բերելու համար։ Մենք գիտենք, թե որքան հայ գերի կա հիմա Ադրբեջանում եւ ունենք երաշխիք, որ բոլորը կվերադարձվեն։ Մենք ունենք հաստատված դեպքեր եւ հաստատված դեպքերի վերադարձի ամբողջական վերադարձի շուրջ կա պայմանավորվածություն եւ մենք ունենք տեղեկատվություն մեր զինվորների եւ քաղաքացիական անձանց մասին, որոնք կարող են գերեվարված լինել։ Եվ մեր խնդիրը հետեւյալն է՝ աշխատել, իմիջիայլոց նաեւ այդ որոշումը կայացրել եմ, որպեսզի մենք կարողանանք ավելի շատ կենտրոնանալ չհաստատված դեպքերի շուրջ հետաքննություն տեղեկատվության հավաքագրում իրականացնելու վրա, ավելի շատ կենտրոնանալ այդ խնդրի վրա, նաեւ կենտրոնանալ մարմինները դուրս բերելու ցավալի, բայց անհրաժեշտ գործընթացի վրա, նաեւ կենտրոնանալ այն հնարավոր դեպքերի լուծման վրա, երբ կարող են թիկունքում լինել մեր զինվորների խմբեր, որոնք պատասպարված են անտառներում կամ որևէ տեղ։ Այսինքն նկատի ունեմ, որպեսզի մենք կարողանանք ավելի արդյունավետ կերպով լուծել հարցերը, մենք պետք է այդ հարցերի շրջանակը հնարավորինս նեղացնենք, այսինքն լուծումներ տալով գնանք առաջ, որպեսզի ավելի մեծ եռանդ կարողանանք կենտրոնացնել արդեն գոյություն դեռևս չլուծված հարցերի վրա։ Ժամկետ մենք գիտենք հաջորդ փոխանակման օրերի, հաջորդ խմբի գերիների։ Մենք հաստատված դեպքերի փոխանակումը ըստ էության ավարտում ենք եւ հիմա պետք է շարունակենք process-ը չհաստատված դեպքերի շուրջ անձանց շուրջ բարձաբանումներ մտցնելու ուղղությամբ։ Շատ լավ, անցնենք ներքաղաքական թեմաներին, պարոն վարչապետ, գաղտնիք չէ, մի խումբ քաղաքական ուժեր, նաև նրանց հետ կապ չունեցող հանրության մի զանգված պահանջում է ձեր հրաժարականը։ Դուք ի պատասխան 2 օր առաջ ասացիք, որ ժողովրդի կողմից տրված կարգավիճակից կհրաժարվեք միայն ժողովրդի կամարտահայտման հավաստի արդյունքների հիման վրա։ Խնդրում եմ պարզաբանեք, ինչ է սա նշանակում, արդյոք դուք ասում եք, որ կհեռանաք միայն ընտրությունների միջոցով։ Գիտեք, այո, դուք ճիշտ եք, դուք թվարկեցիք մարդկանց քաղաքական շրջանակների, ովքեր պահանջում են իմ հրաժարականը, բայց մենք տեսնում ենք, որ կան մարդկանց խմբեր, քաղաքացիներ, ովքեր պահանջում են հրաժարական չտալ։ Եվ հետևաբար ես իմ գնահատականը այն է, որ վարչապետի կարգավիճակում, որպես ժողովրդի կողմից ընտրված վարչապետ, ես նաև ժողովրդի իշխանություն ձևավորելու հնարավորության եւ լիազորության պահպանողն եմ, այսինքն ի պահ է հանձնվել այդ իշխանությունը ինձ, այսինքն ես ոչ թե իշխանությունը պատկանում է ինձ այդ կարգավիճակը, այլ այդ իշխանությունը ի պահ է հանձնվել ինձ։ Իսկ այդ կարգավիճակի տերը ժողովուրդն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ այդ իշխանության հետագա ճակատագրի համար ես պատասխանատու եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ։ Եվ հետևաբար խնդիրը ոչ թե այն է ես հրաժարական կտամ, թե ես հրաժարական չեմ տա, խնդիրն այն է, թե ժողովուրդը կկորցնի իշխանություն ձևավորողի իր կարգավիճակը, թե կպահպանի։ Ես չեմ կարող թույլ տալ, որ ժողովուրդը կորցնի իշխանություն ձևավորողի եւ իշխանության տիրոջ իր կարգավիճակը։ Եվ ես ազգային ժողովի ամբիոնից հարց բարձրացրի։
Իսկ ինչու այդ ուժերը չեն պահանջում արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Նրանք ասում են դուք կկեղծեք։ Նրանք ունեն որևէ փաստ, որ իմ վարչապետության օրոք թեկուզ մի ձայնի կեղծիք տեղի է ունեցել որևէ ընտրությունում։ Դա ասում են կարիք չունեիք 2018-ին կեղծելու, հիմա գուցե գնաք այդ քայլը։ Կարիք գուցե, բայց մենք գիտենք, որ այն ուժերը, որոնք ուզում են, այսպես ասած, խլել ժողովրդի իշխանությունը, մենք գիտենք, որ նրանք իրենց գործունեության ողջ ընթացքում զբաղված են եղել ընտրակեղծիքներով եւ իշխանությունը պահել են ընտրակեղծիքներով։ Եվ ի վերջո, եթե ժողովրդի ձայնը կկեղծվի, ժողովուրդը գիտի ինչ անել։ Ժողովուրդը գիտի ինչ անել։ Պարոն վարչապետ, բացի այս քաղաքական ուժերը ձեր ոչ թե հրաժարականի, այլ ձեր հերացման մասին, կառավարության հերացման մասին խոսել է նաև նախագահ Արմեն Սարգսյանը, կաթողիկոսները, օրինակ նախագահը ասում է, որ երկրում կա քաղաքական ճգնաժամ, որը պետք է հանգուցալուծվի եւ փողոցում կանգնած մարդկանց թվով պետք չէ դատել այդ ճգնաժամի մեծ կամ փոքր լինելը։ Դուք ինչ եք կարծում, իսկապես այս իրավիճակում տրամաբանական չէ, որ օրինակ լինի փոփոխություն գոնե վարչապետի եւ լինի անցումային կառավարություն, ինչպես օրինակ նախագահն է առաջարկում, թեկուզ ոչ այն ուժերի կողմից, որոնք այսօր փողոցում են։ Ում պետք է ներկայացնի այդ իշխանությունը։ Ում պետք է հենց այդ է, ես գիտեք, երբեմն աշխատանքային մակարդակում մենք այս process-ը կոչում ենք այսպես ասած էլիտար բունտ, որի իրական նպատակը իշխանությունը ժողովրդից խլելն է, որովհետև հարցը հետևյալն է, ժողովուրդն է ձևավորում իշխանություն, թե ինչ-որ մարդիկ փակ սենյակներում պայմանավորվածություններով ձևավորում են իշխանություն։ Ըստ էության ինչ է առաջարկում, ասվում է, որ եկեք այնպես անենք, որ ժողովուրդը չձևավորի իշխանություն, այլ իշխանությունը ձևավորեն ինչ-որ խմբեր, էլիտար խմբեր, փակ սենյակներում, փակ ակումբներում, փակ որոշումների հիման վրա։ Սրանում է ամբողջ խնդրեմը։ Ես արդեն ասացի, որ համարում եմ ինձ ժողովրդը այդ կարգավիճակը տվել է ի պահ։ Դուք ասում եք, որ կան խմբեր, որոնք մարդիկ, ովքեր պահանջում են իմ հրաժարականը, բայց կան մարդիկ, ովքեր նույնպես հրապարակային արտահայտվում են, ովքեր ինձնից պահանջում են հրաժարական չտալ։ Հետևաբար իմ հարցը էլի նույնն է, ինչու այդ մարդիկ, նրանք ովքեր կարծում են, որ պետք է լինի փոփոխություն, ինչու իրենք չեն պահանջում արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որովհետև մեկը կարող է բացատրել, ինչու իրենք չեն պահանջում արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ասում են, այս պայմաններում ինչ ընտրություններ, երբ որ մարդիկ սգում են, էմոցիոնալ մեծ ֆոն կա։ Դրա համար էլ ես ասացի, Վազգեն Մանուկյանն ասում է դեռ 1 տարի առնվազն ընտրություններ հնարավոր չի անցկացնել։ Դրա համար ես ասում եմ, եկեք կենտրոնանանք իրավիճակը Հայաստանի շուրջ կայունացնելու եւ Հայաստանում կայունացնելու վրա եւ մտածենք հետագա անելիքների մասին։ Իսկ ինչա լինելու այդ անցումային շրջանում, այդ անցումային շրջանում տեղի ունեցողի պատասխանատվությունը ում վրա է լինելու, ում վրա է լինելու պատասխանատվությունը։ Ի վերջո ես ինքս անձամբ պատասխանատու եմ արդյոք հետագա իրադարձությունների համար, իհարկե պատասխանատու եմ։ Եվ իմիջայլոց հետևյալ հարցը կա, պետք է հասկանալ, թե ինչ հիմքով են, ի վերջո կան մեղադրանքներ, որոնք ուղղված են ինձ, բայց ընդդիմությունը ինքը չի նկատում այդ մեղադրանքների խորը հակասությունը։ Հիմա նույն ընդդիմությունը ինձ մեղադրում է նոյեմբերի 9-ին հայտարարությունը ստորագրելու համար, մյուս կողմից հայտարարում է ըստ էության, որ չի պատրաստվում Հայաստանի
իշխանության գալու պարագայում Հայաստանի վարչապետի ստորագրությունը այդ փաստաթղթից հետ կանչելու ուղղությամբ որևէ քայլ ձեռնարկել։ Իսկ ինչու։ Ասում են բանակը նենց վիճակում է, որ մենք պատրաստ չենք, երկիրը պատրաստ չեն ընդհանրապես նոր պատերազմի եւ նոր հակասությունների։ Ուրեմն նրանք ընդունում են, որ այդ փաստաթուղթը ստորագրված է մի իրավիճակում, երբ հնարավոր չէր չստորագրել։ Հիմա վերադառնանք այս ընդհանուր իրավիճակին։ Ես իհարկե հայտարարել եմ հրապարակային, որ ինձ համարում եմ այս իրավիճակի թիվ 1 պատասխանատու։ Բայց հիմա ամբողջ ես ուզում եմ պատասխանատուն եւ մեղավորը չշփոթել իրար հետ։ Հիմա ինչ process է սկսվել, այն բանից, երբ ես հայտարարում եմ, որ ինձ համարում եմ այս իրավիճակի թիվ 1 պատասխանատուն, այս իրավիճակի բոլոր այդ թվում առաջնային մեղավորները փորձում են 25-30 տարի իրենց չարածի եւ ընդհակառակը հակապետական իրենց գործունեության մեղավորությունը բարթել մեզ վրա։ Եվ այս երևույթը, կներեք, պետք է շատ կոնկրետ գնահատականի արժանանա։ Եվ ինչ նկատի ունեմ։ Ի վերջո Հայաստանի նախկին պաշտոնյաներից եւ ներկա պաշտոնյաներից էլ քանի հոգի է միլիոնատեր։ Քանի հոգի Եվրոպաներում, օֆշորներում, Ամերիկաներում ունի առանձնատներ, ներդրումներ եւ այլն եւ այլն։ Ի վերջո նրանք պատրաստվում են բացատրել։ Վարչապետ ներողություն, բայց երբ դուք սկսում եք թվարկել այս խնդիրները, տպավորություն է ստեղծվում, որ դուք բոլորին մեղավոր եք համարում, բացի ձեզնից։ Բայց ի վերջո ներողություն, ի վերջո դուք եք այս իրավիճակում երկրի ղեկավարը եւ պատասխանատվություն ասում եք, ստանձնում եք, բայց մեղադրանքներ ուղղում եք այլ ուղղություններով։ Որն է ձեր մեղքը, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Ես ասում եմ, ես ինձ համարում եմ թիվ 1 պատասխանատուն, բայց չեմ համարում թիվ 1 մեղավորը։ Դա չի նշանակում, որ ես ասում եմ ես մեղավոր չեմ։ Ես ասում եմ, որ պատասխանատվություն թիվ 1 պատասխանատվությունը եւ թիվ 1 մեղավորությունը եկեք իրար հետ չխառնենք։ Որտեւ ես շատ པարզ հարց եմ տալիս, մեզ ասում են, բա ինչի այս 2.5 տարվա ընթացքում այս հարցը չի լուծվել, այս հարցը չի լուծվել, այս հարցը չի եւ թվարկում ենք 30 տարվա օրակարգ։ Այո, իմ մեղավորությունը դա է, որ 2.5 տարվա ընթացքում չեն լուծվել բազմաթիվ հարցեր, որոնք կարող էին ավելի լավ լուծվել։ Բայց սա չի նշանակում, եւ ես վերցնում եմ, ստանձնում եմ այդ պատասխանատվությունը, բայց դա չի նշանակում, որ 30 տարվա, 25 տարվա չարածի մեղավորությունը պետք է բոլորը հրեն դեպի գործող կառավարություն։ Ասում են կա ակսիոմ, որ պարտված վարչապետը պետք է հեռանա, անկախ նրանից ինչ օբյեկտիվ պատճառներում է եղել այդ պարտությունը, անկախ բոլոր հանգամանքներից, անկախ 30 տարվա ընթացքում տեղի ունեցածից, պարտությունը եղել է ձեր ժամանակ։ Դուք եք եղել համաձայնությունը, հայտարարությունը ստորագրողը, պարտված վարչապետը պետք է հեռանա, սա են պնդում։ Ես արդեն այդ հարցին պատասխանեցի։ Ով է որոշում, հարցը այն չի, թե վարչապետը հեռանա, թե չհեռանա, հարցը այն է, թե ով է որոշում, թե ով է Հայաստանի Հանրապետությունում վարչապետը։ Ժողովուրդը պետք է իր ընտրությամբ որոշի։ Ժողովուրդը եւ իմիջիալոց մեղավոր, անմեղ, պատասխանատու, ոչ պատասխանատու, ով է դատավորը։ Ով պետք է լինի դատավորը։ Հենց այդ եմ ասում, այսօր մարդիկ այդ տեսակետը առաջ մղողների
75-80% այն մարդիկ են, ովքեր 2018 թվականի հունիսից ասում են, որ վարչապետը պետք է հեռանա։ Կառավարությունը պետք է հրաժարական տա։ Նրանց համար ըստ էության ոչ մի բան չի փոխվել։ Այդ նույն ուժերը, ասենք 2019 թվականի դեկտեմբերին ինչ էին ասում։ Այդ նույն ուժերը 2019 թվականի գարնանը ինչ էին ասում։ Այդ նույն ուժերը 2018 թվականի դեկտեմբերին ինչ էին ասում։ Ասում էին նույն բանը։ Լավ, պարոն վարչապետ, արտահերթի թեման փակելով, դուք ակնարկել եք մի քանի անգամ, որ այո, գնում է ձեր ուժը, մենք տեսնում ենք ընտրական օրենսգրքի շուրջ քննարկումներ, կուսակցությունների մասին օրենքի շուրջ, բայց հստակ չի ասվել, որ այո լինելու է արտահերթ։ Հիմա կարող եք դա ասել, եթե այո, ապա երբ։ Չէ, գիտեք, արտահերթ ընտրությունները չեն կարող լինել միայն իմ կամքով եւ որոշմամբ։ Դրա շուրջ պետքա ձեռք բերվի համաձայնություն։ Ում հետ։ Առաջին հերթին խորհրդանական ուժերի հետ։ Խորհրդանական ուժերի հետ եւ պետքա ձեռք բերվի համաձայնություն։ Ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունը ասում է մենք միայն մի հարցով ենք պատրաստ ձեզ հանդիպել ձեր հրաժարականի պայմանները քննարկելու։ Դե ես ասում եմ ինչու նրանք չեն պահանջում եւ ինչու նրանք չեն խոսում արտահերթ ընտրությունների մասին։ Ով է որոշելու իշխանության ճակատագիրը Հայաստանի Հանրապետությունում։ Հարցը իմ հրաժարականի եւ ոչ հրաժարականի թեման չի, հարցը այն է, թե ով է որոշելու իշխանության ճակատագիրը Հայաստանում։ Ժողովրդի կողմից ընտրված վարչապետի հրաժարականը եւ հրաժարականին կարող է հասնել միայն ժողովուրդը, ապացուցելի կամ արտահայտման միջոցով։ Այսինքն ինչա փորձ արվում անել։ Փորձ է արվում ժողովրդից խլել իշխանություն ձևավորելու մանդատը, իրավունքը։ Եվ այդ մի տարին օգտագործել ըստ էության ընտրակեղծարարության մեխանիզմները վերականգնելու եւ հետագայում հանգիստ գործարկելու համար։ Ես էլի եմ ասում, Հայաստանում կան մարդիկ, ովքեր պահանջում են հրաժարական չտալ, ի վերջո այդ մարդկանց ձայնը ես պիտի լսեմ, թե պիտի արհամարեմ։ Ամեն դեպքում արտահերթը ինչպես է լինելու, դուք տալու եք հրաժարական եւ երկու անգամ վարչապետ չի ընտրվելու, թե այլ մեխանիզմ։ Հայաստանի Հանրապետությունում արտահերթ ընտրություն անցկացնելու այլ մեխանիզմ ուղղակի գոյություն չունի։ Դա անվստահության տարբերակ կա նաեւ։ Արտահերթ ընտրություն անցկացնելու այլ մեխանիզմ գոյություն չունի։ 2018 թվականին այդ սցենարը կիրառվել է եւ Հայաստանի Սահմանադրությամբ գործող այլ մեխանիզմ պարզապես գոյություն չունի։ Իսկ դուք ժամկետները պատկերացնում եք, պարոն վարչապետ, օրինակ ընդդիմությունը ասում է 1 տարի հնարավոր չէ, դուք կարծում եք հաջորդ 1 տարում հնարավոր է, օրինակ ամռանը։ Ես կարծում եմ, որ դա ոչ թե ժամկետի հարց է, այլ իրադրության հարց է։ Այսինքն խնդիրը ժամկետը չի, պարզ է, որ ընթացակարգային որոշակի ժամկետներ գոյություն ունեն, դրանք, այսինքն սահմանադրությամբ եւ օրենքով սահմանված են, բայց խնդիրը ավելի շատ իրադրության մասին է, որովհետև հիմա ինչու օրինակ հենց հիմա արտահերթ ընտրություններ հնարավոր չեն կամ չարժի անել։ Մի պարզ պատճառով, որովհետև արդեն ասացի, կա գերիների չլուծված հարց, կա որոնողական աշխատանքներ, որոնք ահավոր դժվար են գնում եւ հասկանալի պատճառներով, այդ թվում ներքին իրավիճակը լարելու համար Հայաստանի Ադրբեջանը անընդհատ խոչընդոտներ է ստեղծում այդ աշխատանքների համար։ Իսկ այդ արտահերթ ընտրությունների ընթացքում քարոզարշավ է տեղի ունենալու, բայց հարցերը ինչ են լինելու։ Ով է զբաղվելու այդ հարցերով։ Եթե թույլ կտակ անցնենք առաջ, քանի որ շատ են հարցերը, ձեզ մեղադրում են դավաճանության մեջ տարբեր խմբեր, պարոն վարչապետ, վերջերս Վատիկանում Հայաստանի նախկին դեսպանը հրապարակեց տեղեկություն, պնդելով, որ 2018-ի հոկտեմբերին Դուբայում ԱԱԾ նախկին տնօրենը հանդիպել է Ադրբեջանի հատուկ ծառայության ներկայացուցչին եւ ստացել ինչ-որ փակ ծրար, որում առաջարկվել է $5 միլիարդ
Արցախին հարակից 7 շրջանների դիմաց։ Ինչ կասեք այս մասին։ Նախ այդ կապի մասին ժամանակին ես հայտարարել եմ հրապարակային։ Բոլորը դրա մասին իմացել են, որ կա օպերատիվ կապ։ Եվ այդ պայմանավորվածությունը ձեռք է բերվել Դուշանբեի համաձայնություններից հետո։ Այսինքն այդտեղ որևէ գաղտնիք ընդհանրապես չի եղել։ Սա առաջինը։ Երկրորդը ես առաջարկում եմ, որ այդ հայտարարության հիման վրա հարուցվի քրեական գործ եւ ընդդիմության շարքերը անցած նախկին պաշտոնյան գնա եւ ցուցմունք, այսինքն ինչի ցուցմունք, թող հրապարակային պարզաբանումներ Նա երեք խոսել է այդ մասին։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը առնչվել է դավաճանության փաստի հետ եւ քրեական գործ չի հարուցել եւ ձերբակալելու փորձ չի արել դավաճանին, այդ ուրեմն ինքն է դավաճան կամ առնվազն համադավաճան կամ ինքը ենթադրենք վարչապետին ենթակա մարմնի ղեկավար էր, հաղորդման հանցագործության մասին հաղորդում չի տվել հատուկ քննչական ծառայություն կամ դատախազություն, կամ այդ պահին հրաժարական չի տվել, չի գնացել ասուլիս արել, ասել վայ դավաճանությունա տեղի ունենում, այդ հողասելով չի։ Ես համաձայն եմ, եկեք պարզ, բաց, թափանցիկ քննություն անենք, տեսնենք ով է դավաճան եւ ով դավաճան չի։ Կամ ասում են 5 միլիարդ բան, 5 միլիարդ դոլարով Ղարաբաղը եւ հողերը վաճառել են։ Հետաքննություն արեք։ Ես պատրաստ եմ ցանկացած, ես ժամանակին ինչալոտ այդ առաջարկը բոլորի համար եմ արել, թուղթ ստորագրել, լիազորագիր տալ, որ գնանք ամբողջ աշխարհում, իմ եւ իմ ընտանիքի, ամբողջ աշխարհում, իմ եւ իմ ընտանիքի ունեցվածքը ստուգեն, թող ստուգեն իմ վարչապետը այդ ժամանակում, իմ ընտանիքի նյութական վիճակը, արդյոք որևէ կերպ բարելավել է, որևէ կերպ։ Պարոն վարչապետ, ձեր հրաժարականը պահանջողները որպես հիմնավորում բերում են նաև Ադրբեջանի նախագահի որոշ հայտարարությունները անձամբ ձեր հասցեին, որոնք վիրավորական ծաղրական բնույթ ունեն, եւ ասում են սրանից հետո ինչպես է գնալու նստեք այդ մարդու դիմաց մեկ սեղանի շուրջ եւ Հայաստանը արժանապատվորեն ներկայացնել։ Այսինքն Հայաստանում իշխանության ճակատագիրը որոշում է Ադրբեջանի նախագահը, այսինքն Ադրբեջանի նախագահն է որոշում, թե ով լինի, իսկ գուցե Ադրբեջանի նախագահը միանգամից ասի ով է վարչապետի իրանց թեկնածուն։ Ինչ վատ գաղափար է, որ Ադրբեջանի նախագահը թող ասի, այ այս ինչ մարդը կարծում եմ հարմար թեկնածու է Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետ լինելու համար։ Այ իր հետ արժանապատիվ բանակցություններ ես կվարեմ։ Իսկ կարող է համաձայնեցված արդեն Ադրբեջանի նախագահի հետ վարչապետի միասնական թեկնածուն։ Կարող է վարչապետի միասնական թեկնածուն ոչ միայն Հայաստանի ուժերի վարչապետի միասնական թեկնածու է, ներառյալ Ադրբեջանի նախագահի միասնական թեկնածու է։ Ընդ որում ես սա տենց կիսա զավեշտական եմ ասում, բայց էլի ուզում եմ հրավիրել ուշադրությունը ձեր մի հանգամանքի վրա, որ արդեն բավականին երկար ժամանակ, ընդ որում ամիսներ երկար, Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի ընդդիմադիր որոշ շրջանակների ասելիքը ճշգրիտ նույնն է։ Երբեմն ակնհայտ է, որ այսպես փոխանցումներով են խաղում կամ աշխատում իրար հետ։ Դե բա ես հենց այդ եմ ասում եմ, որ այս process-ի մեջ կա ուղղակի սպառնալիք պետականությանը, որովհետև այդ խոսույթով մարդիկ ինչ են ասում են, որ ըստ էության ասում են, որ Ադրբեջանի նախագահի կարծիքը վճռական նշանակություն ունի, թե ով լինի Հայաստանի վարչապետ։ Դե թող ասեն միասնական, ասեն մենք համաձայնեցրել ենք այդ բոլոր հարցերը, թե ոնց ենք միասնական բան վարելու, արժանապատիվ բանակցություններ վարելու։
Գանք բանակցություններին, պարոն վարչապետ, ինչ է լինելու Արցախի կարգավիճակի հարցը։ Ադրբեջանի նախագահը ասում է, նման հարց չկա օրակարգում, հակամարտությունը կարգավորված է։ Մինսկի խմբին մենք տեսանք, ինչպես ընդունեց բավականին սառըմեղմ ասած։ Ինչ է լինելու ի վերջո։ Դե գիտեք, ի վերջո բանակցային գործընթացի ողջ ընթացքում Ադրբեջանը ասել է, որ Ղարաբաղի կարգավիճակ Ադրբեջանից դուրս չի կարող լինել։ Միշտ է ասել։ Բայց դրա արդյունքում բանակցությունները միևնույնն է շարունակվել են։ Եվ բանակցային գործընթաց տեղի է ունեցել։ Եւ ելի ես վերադառնում եմ նույն ինչ պետքա մենք անենք, պետք է կայունացնենք իրավիճակը։ Պետքա կայունացնենք իրավիճակը եւ դա հեշտ չի լինելու եւ պետքա բոլորս կենտրոնանանք իրավիճակը կայունացնելու վրա, որպեսզի հնարավոր լինի այդ հարցերը, այդ օրակարգը, տեսեք, երբ որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները եկան Երևան, ըստ էության հարցերը, որ մենք իրենց հետ քննարկեցինք, հետևյալն էին, որ բովանդակային հարցեր քննարկելուց առաջ պետք է հումանիտար հարցերը լուծվեն։ Գերիների փոխանակման, որոնողական աշխատանքների հարցեր լուծվեն, որպեսզի մենք ըստ էության քննարկումներ ունենանք համանախագահների հետ, որտեղ այս պայմաններում, երբ հումանիտար բազմաթիվ հարցեր կան չլուծված, ըստ էության բանակցությունների մասին խոսք շատ դժվար կլինի։ Իսկ կարգավիճակի հետ կապված մեր տեսլականը ես իմ հրապարակած ճանապարհային քարտեզի առաջին կետում ձևակերպել եմ։ Դուք պատրաստվում եք այդ սպասվող բանակցություններում բարձրացնել Հադրութի շրջանի խնդիրը օրինակ եւ Լղիմի այն հատվածների խնդիրը, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Մենք բոլոր հարցերը, որոնք կարևոր են Արցախի հետագա բնականոն կենսագործունեության համար, պատրաստվում ենք իհարկե բարձրացնել։ Պարոն վարչապետ, երբ ձեր ուղղությամբ քննադատություն է հնչում, նաև շատ է օրինակ բերվում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պարզաբանումը պատերազմից հետո, մասնավորապես նրա փոխանցմամբ դեռ հունիս ամսին ձեզ զեկուցվել էր, որ ամեն գնով պետք է խուսափել պատերազմից, քանի որ այլևս մեր հակառակորդը միայն Ադրբեջանը չէ, այլ նաև Թուրքիան։ Ունենալով այս տեղեկությունը, պարոն վարչապետ, ինչու դուք հուլիսին Տավուշում գնացիք իրավիճակի սրման ճանապարհով։ Ինչու այդ փոքր հաջողությունը Սարդարապատում ներկայացրեցիք որպես նշանակալի ձեռքբերում։ Ինչու էր ձեր պաշտպանության նախարարը խոսում նոր պատերազմ, նոր տարածքներ բանաձևով։ Ինչու գնալ այս քայլերին, երբ որ ձեզ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ասում է մենք պատերազմին պատրաստ չենք։ Գիտեք ինչ, մենք պետք է հասկանանք պատերազմից խուսափելու գինը, ինչ գին ենք մենք պատրաստ վճարել պատերազմից խուսափելու համար։ Բանակցային գործընթացը ըստ էության հասել էր մի կետի, երբ իրականության մեջ Ղարաբաղի 7 շրջանների վերադարձը դրվում էր որպես առաջնային հարց։ Եվ պատերազմից խուսափելու տարբերակը ըստ էության Ղարաբաղի կարգավիճակից հետագա հրաժարվելներ։ Եվ մեզ առաջնորդում էր այն գիտակցումը պարզ, որ այսօր գործնականում ապացուցվում է, որ ցանկացած բան, որը ընդունելի է դառնում Հայաստանի համար, անընդունելի է Ադրբեջանի համար, եւ Ադրբեջանը ամեն անգամ բարձրացնում է իր պահանջների նշաձողը եւ պատերազմը ըստ էության իրավիճակը հասել էր մի կետի, երբ որ պատերազմը անխուսափելի էր։ Պատերազմը ուղղակի անխուսափելի էր։ Բայց միթե թվարկածներս խուսափելու փորձեր էին, սա տպավորություն է ստեղծում, թե ընդհակառակը մենք ավելի էինք սրում իրավիճակը։ Մենք գիտեք ինչ, մենք փորձ էինք անում եւ պիտի փորձ անենք դեր կանգնել
մեր իրավունքների։ Որովհետև հակառակը ուղակի հանձնվելն է։ Պատերազմից խուսափելու տարբերակը հանձնվելն է։ Եթե մենք համարում ենք, որ հանձնվելը պատերազմից խուսափելու ճիշտ տարբերակ է, ուրեմն այո, մենք սխալ ենք արել, որ չենք հանձնվել։ Բացատրելով, թե ինչու հնարավոր չեղավ խուսափել պատերազմից, դուք մեկ ամիս առաջ ձեր Facebook-ում գրեցիք, որ եթե մինչև պատերազմը գնայիք զիջումների, մարդիկ ասելու էին Նիկոլ Դավաճան։ Եթե չստորագրեիք, պատերազմը սկսվելու էր։ Արդյոք հենց սա չէ իշխանության դերը, պարոն վարչապետ, տիրապետելով իրավիճակին, իմանալով, որ մենք պատրաստ չենք սպասվող պատերազմին, կայացնել այո ցավոտ որոշում, այո ստանալ Դավաճանի պիտակ, այո հնարավոր է կորցնել իշխանությունը, բայց կայացնել այդ պահին ամենաճիշտ հնարավոր որոշումը եւ փրկել մարդկանց կյանքեր եւ չգնալ աղետի։ Արդյոք հենց սա չէ իշխանության դերը, որովհետև նրանք, ովքեր ձեզ ասում են Դավաճան, նրանք այդ ամբողջ տեղեկատվությանը չեն տիրապետում, նրանք գլխավոր շտաբի պետից չեն ստանում զեկուցագրեր։ Դուք ստանում եք եւ հենց դուք չպետք է արդյոք այդ որոշումը կայացնեք, այդ դժվար որոշումը։ Գիտեք ինչ, տեսեք, նախ հուլիսին մեր բանակը անցել է մարտունակության փորձություն։ Եվ մեր բանակը մարտունակության փորձությունը անցել է հաջող։ Իհարկե այնտեղ մասշտաբները չեն եղել այնպիսին, ինչպիսին եղավ հետագայում պատերազմի ընթացքում, բայց հուլիսին մեր բանակը անցել է մարտունակության որոշակի փորձություն։ Ինչ վերաբերվում է այդ գրառմանը, ես հետևյալը ասեմ, նույնիսկ զիջումների ճանապարհով հնարավոր չէր լինելու խուսափել պատերազմից, որովհետև զիջումները, որոնք պետք է արվեին, դրանից հետո ավելի շատ զիջումներ էին պահանջվելու։ Այսինքն, եթե մենք տայինք 5 կամ 7 շրջան, դա չէր կանխելու պատերազմը ձեզ։ Ոչ։ Չէր կանխելու պատերազմը, մենք էլի կանգնելու էինք պատերազմը ձեր ասած ավելի վատ կետից շարունակելու Միթե չէին գալու խաղաղապահներ այդ պարագայում։ Խաղաղապահներ չէին գալու այդ պարագայում։ Փաստ չի, որ խաղաղապահները գալու էին այդ պարագայում։ Ամենևին փաստ չի։ Ով ասել, որ խաղաղապահները գալու էին այդ պարագայում։ Կամ եթե խաղաղապահները գալու էին, եկել են արդեն խաղաղապահները, մենք խծաբերդ 5 թաղերում խուսափեցինք պատերազմից։ Խուսափեցինք մարտական գործողություններից։ Այնտեղ են չէ խաղաղապահներ, ինչու չենք խուսափել մարտական գործողություններից։ Ես ուզում եմ նաև պատերազմի շրջանին անդրադառնալ։ Եվ իմիջայլոց ասեմ, խաղաղապահների հետ կապված ամեն ինչ այդքան պարզ չէր, որովհետև խաղաղապահների ամենատարբեր կոնֆիգուրացիաները կարող էին ամենատարբեր ռեակցիաներ առաջացնել տարածաշրջանում։ Եվ որոշակի կոնֆիգուրացիաներով խաղաղապահների հայտնվելը կարող էր ավելի մեծ պատերազմ առաջացնել մեր տարածաշրջանում։ Պարոն վարչապետ, դուք մի քանի անգամ հայտարարել եք, որ պատերազմի ընթացքում հայկական կողմը կռվել է մինչև այն կետը, երբ որ իմաստուն էր կռվել։ Այդուհանդերձ գլխավոր շտաբի պետը նույն իր բարձաբանման մեջ գրել է, որ պատերազմի 4-րդ օրը անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ներկայացրել է ձեզ մեր կորուստները ստեղծված իրադրության վերաբերյալ գնահատական եւ ըստ էության ասել, որ 3 օրվա ընթացքում անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Սա չկա հակասություն արդյոք այստեղ։ Գլխավոր շտաբի պետը ասում է 4-րդ օրն ասում է պիտի կանգնեցնենք, դուք ասում եք մենք կռվել ենք մինչև վերջին հնարավոր կետը, այսինքն 44 օր։ Կանգնեցնելու հնարավորությունները կանգնեցնելու ուղղությամբ տարվել են համապատասխան աշխատանքներ։ Դուք մոռանում եք, որ եղել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահների հայտարարություն։ Եղել է հոկտեմբերի 10-ի Մոսկվայի հայտարարությունը հրադադարի մասին։ Դրանից հետո եղել է Ֆրանսիայի նախագահի միջնորդությունը հրադադարի մասին։ Դրանից հետո եղել է Միացյալ Նահանգների նախագահի հայտարարությունը հրադադարի մասին։ Այդ ընթացքում դիվանագիտական միջոցներ են ձեռնարկվել։
այդ ընթացքում ես խոսել եմ ցավոտ փոխզիջումների գնալու պատրաստակամության մասին։ Անվտանգության խորհրդի նիստ եմ հրավիրել եւ ասել եմ, որ պատրաստվում եմ այսպիսի առաջարկներ անել պատերազմը կանգնեցնելու համար։ Հրավիրել եմ քաղաքական արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչներին։ Այսինքն այդ բոլոր առաջարկները արվել են, այդ բոլոր միջոցները ձեռնարկվել են եւ այս քննարկումների համատեքստում նորից պարզվել է նույնը, որ այն ինչ որ ընդունելի է դառնում Հայաստանի համար, այսինքն Հայաստանը պատրաստ է ընդունել, Ադրբեջանը չի ընդունում։ Չի ընդունել։ Եվ տեսեք, այնինչ նոյեմբերի 9-ից հետո համարվում է դավաճանություն, այստեղ էլ հակասություն կա այդ մեղադրանքի մեջ, որովհետև մի դեպքում ասվում է, որ այ Աղդամը, Քելբաջարը, Լաչինը հանձնելու թուղթ ստորագրելը դավաճանություն է, մյուս կողմից ասվում է ինչու ավելի շուտ դա չէր արվում։ Հիմա այստեղ եւ ընդհանրապես այդ մեղադրանքների ներքին հակասությունները շատ կարևոր է պարզաբանել։ Այսինքն պատերազմը կանգնեցնելու համար Լաչինը, Քելբաջար, Աղդամը հանձնելը սխալ էր, բայց Ֆիզուլին, Ջաբրայիլը, Զանգելանը, Ղուբաթլին հանձնելը ճիշտ կլիներ։ Այդ բոլոր փորձերը արվել են։ Բայց դուք նաև պարզաբանել եք, որ փորձերի մեծ մասը տապալվել են ի սկզբանե, քանի որ Շուշին էին պահանջում։ Եվ ի սկզբանե խոսքը գնում էր այնտեղ բնակչության տեղափոխման մասին, ոչ թե քաղաքը ռազմական առումով հանձնելու։ Եթե դուք 4-րդ օրը պատերազմի գիտեիք, որ մենք պարտվում ենք եւ գլխավոր շտաբի պետը զեկուցում, դրամաբանական չէր գնալ այդ որոշմանը եւ այո, թեկուզ բնակչությանը համաձայնության։ Դրանից հետո մենք որոշակի միջոցներ ենք ձեռնարկել սպառազինությունը մեր համալրելու ուղղությամբ, զենք ձեռք բերելու ուղղությամբ, զենք ներկրելու ուղղությամբ։ Մենք միջոցներ ենք ձեռնարկել կոնկրետ, որպեսզի սպառազինության տեխնիկայի կորուստները համալրվեն եւ սպառազինության եւ տեխնիկայի կորուստները համալրվել են որոշակիորեն։ Այսինքն եղել է տրամաբանությունը հետեւյալ կերպ. ինչ որ միտեղ կանգնեցնել պատերազմը, որը հնարավորություն կտա մեզ հնարավորինս բարենպաստ վիճակում լինել։ Ես էլի եմ ասում, պատերազմը կանգնեցնելու ձևը եւ բանակցություններից առաջ եւ ռազմական գործողությունների մեկնարկից առաջ եւ հետո ըստ էության հանձնվելն էր։ Ես դրան չեմ համաձայնվել։ Բայց չէ՞ որ դու գիտեիք, որ մենք պարտվելու ենք այդ պատերազմում։ Ձեզ զեկուցել էին այդ մասին։ Ոչ։ Խոսքը դրա մասին չէ։ Այդ զեկույցներից հետո արվել են կոնկրետ գործողություններ։ Սպառազինության տեխնիկայի ձեռքբերման ուղղությամբ։ Այդ զեկույցներից հետո արվել են կոնկրետ գործողություններ։ Եվ դու կարծում եք դա բավարար կլիներ իրավիճակ փոխելու համար։ Մենք ամեն ինչ արել ենք իրավիճակը փոխելու համար։ Պարոն վարչապետ, ներողություն, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Սեյրան ու Հայնյանը պաշտպանության նախկին նախարար, ասում են նույնիսկ այս պայմաններում հնարավոր էր չպարտվել։ Դուք ինչ եք կարծում, հնարավոր էր։ Շատ կարևոր հարց եք տալիս։ Եկեք արձանագրենք, որ բոլորը ընդունում են, որ այս իրավիճակում հնարավոր է չպարտվել։ Եվ դուք մեր ընդդիմախոսների հարցադրումներով պատասխանեցիք ձեր հարցին։ Այսինքն, եթե իրենք էլ են ասում, որ հնարավոր է չպարտվել, մենք էլ ենք վերլուծել, որ հնարավոր է չպարտվել, եւ եթե հնարավոր է չպարտվել, ուրեմն պետք չի հանձնվել։ Այսինքն, այս հարցը հույս ունեմ արանքից դուրս եկավ։ Չպարտվելու կոնտեքստում
Այսպիսի մի մեղադրանք են առաջադրում, ասում են, որ ես եկել եմ եւ բանակը գլխատել եմ։ Բանակում ոչ մի նոր մարդ չի հայտնվել, ոչ մի նոր մարդ։ Բոլոր այն մարդիկ, ովքեր բանակում իմ վարչապետության օրոք զբաղեցրել են բարձր պաշտոններ, նրանք բոլորը եղել են բարձրաստիճան զինվորականներ։ Բոլորը առանց բացառության, որոնք իրենց ամբողջ կյանքը անցկացրել են բանակում։ Իմ նշանակած առաջին գլխավոր շտաբի պետը նախկինում եղել է գլխավոր շտաբի պետի տեղակալ, եղել է բանակային կորպուսի հրամանատար, օպերատիվ բաժնի պետ։ Իմ նշանակած երկրորդ գլխավոր շտաբի պետը հեղափոխությունից առաջ եղել է գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ։ Մեր իշխանության օրոք որոշակի կադրային փոփոխություններ են տեղի ունեցել նաև պաշտպանության բանակում։ Պաշտպանության բանակի հրամանատար նոր նշանակվել է այն մարդը, ով նախկինում չէ, հենց ազատման պահին նախկին հրամանատարի եղել է պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ։ Այսինքն բանակում մեր իշխանության օրոք ոչ մի նոր մարդ չի հայտնվել, ոչ մի նոր մարդ, եւ բոլոր պաշտոնյաները, ովքեր գործում են, բոլոր պաշտպանության բանակի այսօրվա հրամանատարը նախկինում եղել է պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ։ Մեր իշխանության օրոք բանակում ոչ մի նոր մարդ չի հայտնվել եւ մարդիկ են ղեկավարում բանակը, ովքեր ըստ էության ակունքներից են գալիս բանակի։ Պարոն վարչապետ, դուք թվարկեցիք, որ պաշտպանության բանակում, պաշտպանության նախարարությունում կադրային էական փոփոխություններ չեն եղել։ Դրան զուգահեռ դուք մշտապես հայտարարում եք, որ այնտեղ եղել է կոռուպցիա, կոնկրետ անուն եք տվել, կամ ակնարկել եք ներողություն ավելի ճիշտ, որ եղել է մի քանի միլիարդ դրամի կոռուպցիոն գործարք, որը ըստ էության վերաբերում էր Մովսես Հակոբյանին։ Դուք հենց Մովսես Հակոբյանին պաշտոնի եք նշանակել, պարոն վարչապետ։ Եթե այդ մարդուն համարում եք պոտենցիալ կոռուպցիոներ եւ ոչ միայն նրա օրինակով այլոց, ինչու եք թողել այդ մարդկանց պաշտոններ եւ նոր պաշտոններ տվել։ Լավ հիշեցրիք, որովհետև երբ որ ես թվարկում էի իմ իրականացրած կադրային փոփոխությունները, պետք է արձանագրեմ, որ գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատվելուց հետո 2018 թվականի մայիսի դրությամբ գլխավոր շտաբի պետի պաշտոնը զբաղեցրած անձը նշանակվել է գլխավոր ռազմական տեսուչ, որը էլի ռազմական ոլորտի կարևորագույն պաշտոններից մեկն է, ամենևս առաջին 3 կարևորագույն պաշտոններից մեկը։ Ինչ վերաբերվում է եւ ըստ էության այս մոտեցումը ցուցաբերվել է, ես չասացի, որ էական փոփոխություններ չեն եղել, էական փոփոխություններ կադրային եղել են, ես ասացի, որ նոր մարդ չի բերվել բանակ եւ ընդամենը տեղի է ունեցել առաջխաղացում, ինչը ցանկացած բանակում նորմալ եւ բնականon երևույթ է։ Ես նկատի ունեմ այլ բանակում, այսպես ասած, օտար մարդիկ եւ օտար մարմին չի ներդրվել, չի ներմուծվել։ Սրա մասին է խոսքը։ Ինչ վերաբերվում է կոնկրետ անձանց, ես խոսել եմ կոնկրետ դեպքի մասին, որի վերաբերյալ կա քրեական գործ եւ ընթանում է քննություն։ Խնդիրն այն է, որ ձեր նշած պաշտոնյան իր ասուլիսում հայտարարություններ արել, թե ժամանակին իրեն ինչ որ գնման համար առաջարկել են ատկատ։ Եվ ինքը հրաժարվել է այն մի գործարքից։ Հարցը հետևյալն է, բա այս պարագայում չաշխատող զենքը ձեռք բերելու համար առաջարկվել է ատկատ, թե չի առաջարկվել։ Եթե չի առաջարկվել, ինչու այդ զենքը գնվել եւ դրա հետ կապված կա քրեական գործ եւ քրեական գործը պիտի տա պատասխանը։ Ես չեմ կարող դատավճիռ կայացնել, որ այսինչ մարդը կոռուպցիոներ է, այսինչ մարդը կոռուպցիոներ չէ։ Դատավճիռ պետք է կայացվի քրեական գործի արդյունքում, բայց նաեւ
հասկանալով իրադրության նրբությունը, ես շատ կարևոր եմ համարել, որպեսզի բանակում ցնցումային երևույթներ տեղի չունենան, ցնցումներ տեղի չունենան, որպեսզի բանակը իր բնականոն զարգացումը շարունակի եւ ապահովի։ Սրա մասին է խոսքը, որովհետեւ նույն տրամաբանությամբ ես չեմ կարող կամ որևէ մեկը չի կարող երաշխավորել, որ 18 թվականից հետո զինված ուժերում աշխատել են բացառապես չկոռումպացված մարդիկ։ Չի կարող որևէ մեկը դա երաշխավորել։ Բայց դա ինչ է նշանակում։ Նշանակում է բոլորին պետք է աշխատանքից ազատել այն կանխավարկածով, որ իրենք աշխատել են այդպիսի միջավայրում։ Իհարկե ոչ։ Բայց բոլորին ազատելուց հետո ում էր պետք նշանակել նրանց տեղերում։ Մովսես Հակոբյանի ասուլիսի թեման շարունակելով, նա մի պնդում արեց, որ դուք պատերազմի սկզբում հրահանգել եք դադարեցնել զորակոչը եւ միայն կամավորներին ուղարկել ռազմաճակատ եւ ասում էր կա ձայնագրություն, մարդիկ ունեն, 3 իրավապահները կարծես ասացին, որ նման բան չի ներկայացվել, ամեն դեպքում ձեր պատասխանը կուզեմ։ Ես դրան անդրադարձեմ, դա կատարյալ անհետեցություն է, կատարյալ անհետեցություն է, կա ձայնագրություն, թող հրապարակեն։ Ախր հասկանում եք, այս լրատվական մանիպուլյացիան կա ձայնագրություն։ Կա ձայնագրություն հրապարակեք, հիմա էլ քրեական գործ է հարուցված։ Չեք ուզում հրապարակեք, տարեք տվեք քրեական գործի նյութերին թող բան անեն, կցեն քրեական գործի նյութերին քննեն։ Լավ չեք վստահում նախաքննությանը, հրապարակեք։ Ասուլիս արեք, միացրեք ձայնագրություն, թող բոլոր լսեն, թե այդ ինչի մասին է խոսքը։ Ես բնականաբար այդպիսի որոշում չեմ կայացրել եւ չէի կարող կայացնել։ Պարոն վարչապետ, դուք եւս շատ եք անդրադարձել, որ այս պատերազմի ընթացքում մեր պարտության պատճառներից մեկը դավաճանության դեպքերն են եղել։ Ես ուզում եմ իմանալ, ինչու մենք մինչ օրս պատերազմի ավարտից բավականին ժամանակ է անցել, չունենք տվյալներ, քրեական գործեր, անուններ, մարդկանց մասին, ովքեր կարևոր դերակատարում են ունեցել այս պարտության մեջ իրականացնելով դավաճանություն։ Պատերազմի սկզբում հայտնի դարձավ մի դեպքի մասին, բայց հանրությունը կարծես դեռ հարցեր ունի, ասում են, լավ, դուք ասում եք կան դավաճաններ, ասեք ովքեր են այդ մարդիկ եւ իրավական գործընթաց ձեռնարկեք։ Գիտեք, օրինակ, ես վերջին շրջանում շատ հանդիպումներ եմ ունենում զոհված զինվորների, անհետ կորած զինվորների, գերեվարված զինվորների հարազատների հետ եւ նրանք դրվագներ են պատմում, որոնք իսկապես պետք է արժանանան լրջագույն քննության։ Երեք օրինակ այդպիսի մի հանդիպում ավարտվել է նրանով, որ զինվորների հարազատները հաղորդում են ներկայացրել հանցագործության մասին եւ քննչական կոմիտեի ներկայացուցիչները այդ հաղորդումը պետք է ընդունեին եւ սկսվեր քննություն։ Եվ կան նաեւ հրապարակային վկայություններ այն մասին, որ պատերազմի ընթացքում ինչ որ մարդիկ շրջել են զորքերով եւ ասել են, որ կռվելը իմաստ չունի, որովհետեւ հողերը հանձնված են, հողերը վաճառված են։ Այս բոլոր երևույթները պետք է արժանանան քննության եւ արժանանում են քննության։ Այլ բան, որ հիմա ելի եմ ասում, շատ մեծ ուժեր են կենտրոնացած այդ թվում քննչական մարմինների, անհետ կորած զինվորների, զոհված զինվորների ճակատագրերը պարզելու ուղղությամբ։ Եվ ես լիարժեք կիսում եմ այն կարծիքը, լիարժեք եմ կիսում, որ այս ամբողջ պատմությունը պետք է համապարփակ քննության ենթարկվի։ Եվ հանրությունը պետք է ունենա ամբողջական պատասխաններ։ Եվ իմիջիայլոց ես նաև այդպիսի կասկածներ ունեմ, որ ոմանք փորձում են process-ները զարգացնել այն ուղղությամբ, որ որոշ ճշմարտություններ բացահայտելու եւ հանրության համար պարզաբանելու հնարավորություն ընդհանրապես չլինի։ Սա նույնպես շատ կարևոր նրբերանգ է։ Նույնպես շատ կարևոր նրբերանգ է
որի վրա ես ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել եւ հանրության։ Դու կարող եք ասել, արդյոք կան բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր հիմա մեղադրվում են դավաճանության մեջ, գեներալներ, բանակի ներկայացուցիչներ, գուցե ոչ զինվորական, բայց այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Արդեն խոսվել է նրա մասին, որ եղել են դեպքեր, երբ հրաման առաջադրանք չի կատարվել։ Եվ այդ առաջադրանքի չկատարումը կոնկրետ ուղղությամբ, կոնկրետ օրը, կոնկրետ օպերացիայի ժամանակ ճակատագրական նշանակություն է ունեցել պատերազմի հետագա ողջ ընթացքի համար։ Եվ 3 օրինակ իմ նշած հաղորդման մեջ, որ անհետ կորածների հարազատները ներկայացնում էին, այո, շոշափվում է նաև գեներալի անուն ազգանուն եւ այլ դրվագով նույնպես այդ նույն գեներալի անուն ազգանունը շոշափվում է, բայց ես պնդում չեմ անի, որովհետեւ հանգամանքները պետք է պարզվեն։ Որտեւ օրինակ ես ձեզ ասեմ նաև ինչ դրվագի մասին է խոսքը։ Դուք համացանցում թերևս տեսել եք այն դրվագը, երբ որ զորամաս է անցնում ադրբեջանցիների վերահսկողության տակ, եւ այդ զորամասում մենք տեսնում ենք տանկերը կանգնած են, արկերը տեղում են, զենք զինամթերքը տեղում է, բայց զինվորներ չկան։ Այս դրվագը պետքա պարզաբանվի, թե ոնց է պատահել։ Ուրիշ բան, երբ որ մարտ է տեղի ունենում եւ մարտի արդյունքում կարող է լինել ինչպես հաղթանակ, այնպես էլ պարտություն։ Բայց ինչպես է պատահում, որ անվնաս զորամասը ասում է հակառակորդին, ընդ որում տանկերը կանգնած, հրանոթները կանգնած, ֆագոտները տեղում, զենք զինամթերքը տեղում։ Սա հարց է, որի պատասխանը պետքա տրվի, չէ՞։ Այս դրվագի տակ չի կարող ինչ որ մի սխալ տեղի չունենալ։ Ես ձեզ կարող եմ մի բան հավաստիացնել, մի բան 100%-ով հավաստիացնել։ Ես այդպիսի հրաման որևէ մեկը չեմ կարող ասել, ամենայն դեպս այն շրջանակը, որը ես գիտեմ, որը մեկ այդպիսի հրաման չի տվել, որ զորամասը զենք զինամթերքով թողեք հակառակորդին։ Այսինքն ով է թողել, ինչ որ մեկը որոշում կայացրել է, չէ՞։ Ով է այդ ինչ որ մենք գիտենք ով է ինչ որ մեկը։ Եվ այդ դրվագով պետքա տեղի ունենա քննություն։ Այդ դրվագի քննությունը ինչի կբերի եւ հանցանքը կամ արարքը ինչպես կորակվի, պետական դավաճանություն, զինվորական երթման, ինչ կոնկրետ որակում կստանա, դա ուրիշ հարց է, բայց այդ տեսարանը ակնհայտ է, որ այդ տեսարան եւ այսպիսի տեսարաններ էլի կան։ Այդ զենքերը Բաքվում էին ցուցադրվում օրեր առաջ։ Այո։ Այդ զորամասը զենք զինամթերքով ինչպես է հայտնվել, որովհետեւ ասում եմ, այնտեղ այդ տեսանյութերի մեջ մարտի որևէ հետք չկար։ Այսինքն չկար, որ ինչ որ բան այրվում է, ինչ որ բան ավերվել է, այս հարցը պետքա պատասխան ստանա, թե չէ։ Եվ ինչ կապ ունի դա այն դրվագների հետ, որոնք զինվորները առաջնագծից եկած կամավորներն են, չէ, հարցազրույց են տալիս, պատմում, ասում են մեզ գալիս էին, ասում էին, որ մի կռվեք անիմաստ է այս կռիվը։ Այդպիսի փաստի առիթով ես նախկինում հայտարարել եմ, քրեական գործ կա հարուցվել է դեռևս հոկտեմբեր ամսին։ Պարոն վարչապետ, դուք մի քանի անգամ ասել եք, որ դուք չեք մարդ վարել, բնականաբար եւ մարտական հրահանգներ տվողը դուք չէիք, բայց ասում են, որ օրինակ ձեր կողմից եղել է հրահանգ վերցնել Լելեթեփե բարձունքը, որը 16-ին Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ կորսվեց։ Իմ կողմից նման հրահանգ չի եղել։ Վերցնել Լելեթեփե բարձունք։ Դուք երբևէ տվել եք որևէ մարտական գործողության հրահանգ։ Ես որևէ մարտական գործողության հրահանգ չեմ տվել եւ իմիջիայլոց շատ կարեւոր դրվագ, որը կապ ունի ձեր նախորդ հարցերից մեկի հետ, եղել է դեպք, երբ կոնկրետ իրադրությունը լուծելու
շուրջ եղել է խորհրդակցություն զինվորականների մասնակցությամբ եւ կարծիքներ լսելով եկել են եզրահանգման, որ պետք է այսպիսի գործողություն իրականացնել։ Եվ այդ գործողությունն է, որը ճակատագրական նշանակություն պետք է ունենա, բայց այդ գործողությունը հաջողության չի հասել առանցքային ստորաբաժանումներից մեկի կողմից առաջադրանքի կատարմամբ ուղղությամբ գործողություններ չանելու պատճառով։ Հիմա պատճառաբանվում է, որ հրամանատարը վիրավորվել է, հետո վարկածներ կան, որ իրականում ոչ թե վիրավորվել է, այլ ինքը իրեն է վիրավորել։ Այս հանգամանքները պետք է պարզվեն, բայց որ ես ասեմ, այ գնացեք, այսինչ գործողություն, այսինչ ձևով, ես քաղաքական խնդիր եմ ձևակերպել։ Բայց ես ռազմական գործողությունների մանրամասներին բնականաբար չեմ միջամտել։ Նաև դրա լիազորությունը չունենալու բերումով, նաև պատեհ չհամարելով։ Ես մոռացա պատասխանել հետևյալ մի կարևոր հարցի, որովհետև մինչև նախավերջին օրը ընդհանուր գնահատականը եղել է այն, որ պատերազմը այնուամենայնիվ չի սկսվի։ Ում կողմից։ Մեր նաև ռազմաքաղաքական մարմինների ինստիտուտների կողմից միջև ամենավերջին օրը պատերազմի հավանականությունը բարձր չի գնահատվել։ Սա էլ է շատ կարևոր հանգամանք։ Չէ՞ որ մենք ունենք գլխավոր շտաբի պետի հայտարարությունը, որ հունիս ամսին իր նշանակումից հետո ասել է սպասվում է պատերազմ, որին մենք պատրաստ չենք։ Պատերազմ սպասվում է միշտ վերջին 15 տարվա ընթացքում կամ 10 տարվա ընթացքում բոլոր զեկույցներում եղել են, որ պատերազմ սպասվում է։ Եվ պատերազմին պատրաստ չենք արտահայտությունը այնքան էլ կոռեկտ արտահայտություն չէ, որտեղ զինված ուժերը ունենում են կիրառման պլան, եւ զինված ուժերը միշտ պետքա պատրաստ լինեն պատերազմի։ Որտեղ եթե զինված ուժերը պատրաստ չեն պատերազմի, ուրեմն իրենց գոյությունը անիմաստ է։ Խոսքը ուժերի հարաբերակցության խախտված լինելու մասին է։ Այո, ուժերի հարաբերակցության, բայց միշտ էլ կոնցեպտը եղել է այն, որ սահմանափակ ուժերի արդյունավետ կիրառմամբ պետք է լուծել անվտանգության խնդիրը։ Եվ ես երբեք չեմ լսել գնահատական, որ դա հնարավոր չէ։ Երբեք չեմ լսել գնահատական։ Եվ նաև ձեր հարցինի պատասխան դուք ինքներդ ասացիք, որ մեր ընդդիմախոսները նույնպես ասում են, որ այդ հաղթանակը հնարավոր էր։ Այդ հաղթանակը հնարավոր էր։ Եվ մենք ելել ենք այն տրամաբանությունից, որ եթե հաղթանակը հնարավոր է, հաղթանակ ասելով, այսինքն հակառակորդին կանգնեցնելը եւ հակահարված տալը հնարավոր է, ուրեմն հանձնվելու անհրաժեշտություն չկա։ Եվ ես կարծում եմ, որ դա ճիշտ մոտեցում է։ Ադրբեջանի նախագահ այդ շքերթում հայտարարեց Զանգեզուրի, Սևանի, Երևանի, այսպես իր ձևակերպամբ ադրբեջանական տարածքներ լինելու մասին։ Այս հայտարարության ֆոնին մենք տեսնում ենք Երևանում ձեր քաղաքական ուժերի ներկայացուցիչները խոսում են Թուրքիայի, Ադրբեջանի հետ հարաբերությունները բարելավելու մասին։ Չկա այստեղ պատկերացումների հակասություն։ Նրանք խոսում են մեր մայրաքաղաքի գրավման մասին, մենք պատասխանում ենք, որ պիտի հարաբերություն բարելավենք։ Գիտեք, այդ հարցը եւ դիլեման միշտ էլ եղել է։ Միշտ էլ եղել է։ Ադրբեջանը այդ հայտարարությունը նորություն չէ։ 15 տարի, 10 տարի առնվազն դրա մասին հայտարարում են։ Ինչի են բանակցություններ գնացել այդ պարագայում։ Եվ էլի տեսեք դուք անընդհատ մենք ընկնում ենք հակասությունների մեջ։ Մի կողմից ասվում է, որ բա իրենք խոսում էին Ղարաբաղի հարցը ռազմական ճանապարհով լուծելու մասին, բա դուք ինչու չէիք գնում
բանակցությունների եւ հարաբերությունները կարգավորելու, հիմա էլ ասում ենք, որ նրանք խոսում են Երևանի եւ Զանգեզուրի մասին, բա ինչու ենք խոսում հարաբերությունները կարգավորելու մասին։ Այսինքն անընդհատ տեսեք, այս հակասությունները, ընդ որում այս հակասությունները անհատական կամ խմբային հակասություններ չեն։ Այդ հակասությունները կարծում եմ, որ մեր հանրային ընկալման եւ հանրային քաղաքական ընկալման մեջ գոյություն ունեցող հակասություններ են։ Այսինքն մի դեպքում մենք ասում ենք, ինչի չենք գնում ինչի չենք գնացել բանակցել եւ ինչի հարաբերությունները չենք կարգավորել, մի դեպքում ասում ենք, ինչի ենք խոսում հարաբերությունները կարգավորելու եւ բանակցությունների մասին։ Եվ եթե շատ, այսպես ասած, խորը վերլուծենք, մենք կտեսնենք, որ մեր խնդիրները երևի թե առաջանում են այս հայեցակարգային մակարդակում մեր անելիքները չճշգրտելու արդյունքում եւ հետևանքով եւ հետեւաբար թերևս մեր առաջիկա ամենակարևոր անելիքը մեր ապագայի մասին մեր պատկերացումները եւ այդ ապագային հասնելու գործիքակազմը ճշգրտելն է, որը կարծում եմ այսօր ամենակարևոր անելիքն է, որը մենք պետք է անենք։ Եթե թույլ կտաք վերջին հարցը, պարոն վարչապետ, հիմա Արցախի պաշտպանության, ըստեյության մի մասով զբաղվում է ռուսական կողմը, բնակարանների, լույսի, ջրի հարցերով եւս ռուսական կողմն է զբաղվում։ Կներեք ով է այդպիսի բան ասել։ Մենք տեսնում ենք դա ամեն օր օրինակ զեկույցներից, բնակարանաշինությունից։ Կներեք Հայաստանի կառավարության որոշումը, Հայաստանի կառավարությունը արդեն Արցախում ծրագրեր իրականացնելու 8 որոշում է կայացրել։ 8 որոշում։ Տասնյակ միլիարդավոր դրամներ է հատկացրել Արցախի բնականոն կյանքը վերականգնելու համար։ Այսինքն դուք ասում եք, այդ կառավարության նիստերը հեռարձակվում են, չէ՞։ Ով է ասում, որ հոսանքի հարցով ոչ թե նորմալ է, որ աջակցեն հոսանքի եւ ամենատարբեր հարցերով, դա ոչ մի տարօրինակ բան չկա, բայց ասել, որ զբաղվում են ռուս խաղաղապահները, չէ, խոսքը նրա մասին չէ, որ միայն նրանք, եթե թույլ կտաք ավարտեմ, միջազգային հայտնի փորձագետները օրինակ ասում են, որ այս իրավիճակում Արցախը դարձել է ռուսական դե ֆակտո անկլավ կամ ասում են ռուսական պրոտեկտորատ, կոնկրետ հայտնի փորձագետների մասին է խոսքը։ Դուք ինչպես եք տեսնում Արցախի ճակատագիրը, ապագան եւ Հայաստանի դերը դրանում։ Ես արդեն ասացի, որ բանակցային գործընթացով պետք է այդ խնդիրը լուծվի։ Բանակցային գործընթացով պիտի այդ խնդիրը լուծվի։ Հայաստանը շարունակելու է լինել Արցախի անվտանգության երաշխավորը։ Այո, իհարկե շարունակելու է։ Եվ դրա համար Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի կայուն եւ զարգացող պետություն։ Այսինքն դրա համար մենք պետք է մեր ներքին անվտանգությունը ապահովենք, մեր սահմանների անձեռնամխլեությունը ապահովենք, որպեսզի դա լինի ոչ միայն հայտարարություն, այլև իրողություն։ Եվ ելի եմ ասում, անվտանգությունը միայն այդ ֆիզիկական անվտանգությունը չի, որը ամենակարևորն է բնականաբար։ Սոցիալական անվտանգությունն էլ է կարևոր, տնտեսական անվտանգությունն էլ է կարևոր։ Եվ Հայաստանի կառավարությունը ամեն օր կայացնում է որոշումներ, ամեն օր չէ, ամեն դեպս շատ հաճախ ես վիճակագրությունը նայել եմ, այս ընթացքում տասնյակ որոշումներ են կայացրել, որոնք ուղղված են եղել Արցախի բնականոն կյանքի վերականգնմանը եւ ապահովմանը։ Այսօր էլ տեղի է ունենում ժողովրդագրական անվտանգությունը նույնպես խնդիր է, ճիշտ է։ Եվ այսօր միջոցներ են ձեռնարկվում, որպեսզի մարդիկ վերադառնան Արցախ եւ այդ ջանքերը շարունակելու են գործադրվել։ Արդեն ասացի, բազմաթիվ ծրագրեր են իրականացրել, որոնք որոշումներ են ընդունել, որոնք բոլորը չէ, որ վերաբերվում են միայն Արցախին, բայց նաև վերաբերվում են Արցախին։ Մասնավորապես զոհված զինծառայողների ընտանիքների սոցիալական երաշխիքների վերաբերյալ եւ այլն, եւ այդպես շարունակ, որոնց շահառուներ են նաև Արցախի բնակիչները ու քաղաքացիները բնականաբար։ Եվ էլ չեմ ասում, որ Արցախում կա իշխանություն, կառավարություն, որի հետ մենք սերտորեն
համագործակցում ենք։ Շատ շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Ես եմ շնորհակալ։